Hát így én Հայտարարված միջման ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության դատական դեպարտամենտի կարգադրիչների ծառայության ստորաբաժանման պետի կողմից ներկայացվել է զեկուցակիր նախագահ ու դատավորից հետևյալ բովանդակությամբ ստեղծված իրավիճակի վերաբերյալ, բնականաբար իմ պահանջով։ Զեկուցում եմ ձեզ այն մասին, որ 20 թվականի փետրվարի 27-ին Երևան քաղաքի ընդհանուր իրավարության դատարանի Շենգավիթ նստավայրում TVED-0091-01-18 քրեական գործով ընթացող դատական նիստի ժամանակ դատական նիստերի դահլիճում գտնվող քաղաքացի Գևորգ Սաֆարյանը այդ պահին ցուցմունք տվող դուժող Արամ Հովանիսյանին բարձրաձայն վիրավորեց անվանելով հիմար։ Դրանի պատասխան դատական նիստերի քաղաքացիների համար նախատեսված հատվածի աջ կողմում նստած մի քաղաքացի արձագանքեց, բղավելով, որ հիմարը դուես քեզ կոռեկտ պահիր։ Դրանից հետո դահլիճում գտնվող բոլոր քաղաքացիները վեճի բռնվեցին նիստերի դահլիճի աջ կողմից ի պատասխան Սաֆարյանի հնչեցրած վիրավորանքին արձագանքած քաղաքացու հետ և սկսեցին միմյանց հասցեին հնչեցնել հայհոյանքներ և հրաժարվեցին ենթարկվել ինչպես նախագահ դատավորի, այնպես էլ դատական կարգադրիչների դատական նիստում սահմանված կարգապահպանելու օրինական պահանջներին։ Նախագահ դատավորի կողմից ընդմիջում հայտարարելուց հետո մինչև այս պահը դահլիճում գտնվող անձիկ չեն ենթարկվում դատական կարգադրիչների օրինական պահանջներին չաղմկելու և այլ դատական նիստերը չխանգարելու վերաբերյալ։ Զեկուցակիրը ներկայացվել է ստորաբաժանման պետի կողմից այսօրվա ամսաթվով առկայ ստորագրությունը։ Երկու կամ երեք դատական նիստ առաջ նույն իրավիճակը դատարանում ստեղծվելուց հետո դատարանը որոշում կայացրեց գործիքնությունը դռնփակ ռեժիմով անցկացնելու վերաբերյալ հասարակական կարգի պահպանությունն ապահովելու նպատակով և թույլատրեց, որպեսզի գործիքնությանը ներկա գտնվեն և հեռարձակեն օնլայն ռեժիմով լրատվամիջոցների բոլոր ներկայացուցիչները առանց որևէ սահմանափակման դատական քննության հրապարակայնության անհարկի սահմանափակում թույլ չտալու նպատակով, որից հետո համոզված են, որ կողմերը, ինչպես նաև դահլիճում գտնվող քաղաքացիները հիշում են դեպքերի զարգացման հաջորդականությունը և պաշտպանության կողմի ներկայացրած դիտարկումներից հետո և միջնորդությունից հետո դատարանը որոշում կայացրեց այնուամենայնիվ ևս մեկ անգամ հնարավորություն ընձեռել քաղաքացիներին ներկա գտնվել դատական նիստերի դահլիճում հետևել գործիքնության ընթացքին, սակայն ինչպես արդեն իրադարձությունները ցույց են տալիս, դատարանի կողմից դրսևորած այս վարքագիծը չարաշահվում է շարունակաբար և փորձ է արվում ամեն կերպ հաղթել գործիքնության ընթացքը, խաթարել գործիքնության ընթացքը, ինչպես նաև հաղթել հասարակական կարգը, ինչը անթույլատրելի է։ Դատարանը գտնում է, որ նման պայմաններում պետք է ղեկավարվելով քրեական դատավորության ուղեգրքի 16-րդ հոդվածով սահմանել այնպիսի ռեժիմ, դա դատարանի պարտավորությունն է, որպեսզի գործիքնությունը իրականացվի համապատասխան քրեադատավարական օրենքով սահմանված կարգով ընթացակարգերի պահպանման։ Ասվածից հետևում է, որ ստեղծված իրավիճակում, ինչպես նաև հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության ուղեգրքի 16-րդ հոդվածը, մասնավորապես գործիքնության ընթացքում հասարակական կարգի պահպանման անհրաժեշտությունը, դատարանը որոշում է կայացնում սկսած այս պահից գործիքնությունը դարձյալ իրականացնել դռնփակ ռեժիմով, գործի դատական քննությունը իրականացնել դռնփակ ռեժիմով, մինչև դատաքննության ավարտը, սակայն թույլատրել, որպեսզի իրենց գործողությունները, գործունեությունը շարունակեն իրականացնել լրատվամիջոցները, տեսանկարը անեն, լուսանկարը անեն, հեռարձակեն դատական նիստերը, այդպիսով բացառելով որոշ մարդկանց կողմից տարածվող այն լուրերը, թե իբր նշված գործընթացը դռնփակ ռեժիմով անցկացնելու հետ կապված իրականացվում է նրա համար, որպեսզի գործիքնությամբ օբյեկտիվ ճշմարտությունը չբացահայտվի, հրապարակայնությունը ապահովված կլինի լրատվամիջոցների միջոցով, իսկ նորից եմ կրկնում,
գործի քննությանը ներկայացող անձինք որևէ կերպ չեն կարողանում զսպել իրենց, խախտում են հասարակական կարգը, ինչը անթույլատրելի է։ Կանխատեսելով նաև նրանց վարքագիծը նախորդ դատական նիստից, հետո երբ դատարանը հայտարարեց դարձյալ դռնփակ ռեժիմ, վերջիններս հրաժարվում էին դատական նիստերի դալիճից հեռանալուց, դատարանը գտնում է, որ նույն վարքագիծը պահպանվելու է, հետևաբար որոշում է կայացնում հետաձգել գործի քննությունը, հաջորդ դատական նիստից սկսած գործի քննությունը կիրականացնենք դռնփակ լրատվամիջոցների ներկայությամբ։ Տուժողները, 4 տուժողներ հաջորդ դատական նիստին անպայման ներկայանան, որպեսզի ձեզ լսենք և ձեր հարցաքննությունը ավարտենք։ Գործի քննությունը հետաձգվում է, դատական նիստը այդ առումով կապված է։